Միջատև դադարից հետո եթերում կրկին խորհրդարանական շաբաթն է, բարև ձեզ։ 7-րդ գումարման խորհրդարանի լիազորություններն ու գործառույթները օգոստոսի 2-ին ամբողջությամբ ստանձնեց 8-րդ գումարման ազգային ժողովը։ Օգոստոսի 2-ին մեկնարկեց ազգային ժողովի 8-րդ գումարման առաջին նստաշրջանի աշխատանքը։ Հիշեցնենք, որ արտահերտ ընտրությունների արդյունքներով ժողովրդի վստահության քվեն է ստացել 3 քաղաքական ուժ։ Նորընտիր խորհրդանում գործնեություն ծավալելու մանդատ է ստացել 107 օրենսդիր։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցություն 71 պատգամավոր, Հայաստան խմբակցություն 29 պատգամավոր, Պատիվ ունեմ խմբակցություն 7 պատգամավոր։ Վաղ առավոտից խորհրդարանեն շտապում ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավորները յուրաքանչյուրի համար անկախ քաղաքական հայացքներից ու մասնագիտական կարողություններից սկզբունքը մեկն է՝ արդարացնել իրենց այն տված քաղաքացու սպասումները։ Նախ առաջինը բոլորին շնորհավորում եմ, առաջյուրն է, բոլորին մաղթում եմ լավ աշխատանքային օր, պետք է ամեն ինչ անենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Զբաղվելու եմ մեր հասարակությանը հուզող բոլոր հարցերով, ուժերից ներածին չափով, իհարկե, եթե նեղ մասնագիտական կարիքներ լինեն, որոնց ես ավելի լավ եմ տիրապետում, նրանցով ավելի շատ։ Բոլոր մեր գործընկերներին ա, ես սկզբից կմաղթեմ, որ մենք զերծ մնանք բոլոր ապօրինություններից եւ անհիմն եւ ապօրինի կրկնեմ հետապնդումներից, իսկ դրանից հետո արդեն կառուցողական աշխատանք։ 8-րդ գումարման ազգային ժողովի հիմնական առաքելությունը կայանում է նրանում, որ նա պետք է Հայաստանի Հանրապետության, ասենք, հետ պատերազմյան ճգնաժամային հարցերի բոլոր պատասխանները փորձի տալ։ Մեզ այնուամենայնիվ մաղթում եմ, որպեսզի կարողանանք, նորից եմ կրկնում, ոչ միայն ձևական իրավական առումով լինենք խորհրդարանում որպես պատգամավոր, այլ ունենանք բովանդակային ներդրում Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության եւ ներքաղաքական խնդիրների եւ ճգնաժամի հանգուցալուծման գործում։ Բոլորը տեղերում են եւ Անդրանիկ նիստի բացման իրավունքն ըստ ազգային ժողովի կանոնակարգին ձեռված է պատգամավորներից ամենաավագին։ Այս խորհրդարանում եւս այդ իրավունքն իրացնում է քրդական համայնքը ներկայացնող պատգամավոր Կնյազ Հասանովը։ Նա հայտարարվեց լռության րոպե, խոնարհում ի հիշատակ 44-օրյա պատերազմի զոհերին։ Նախագահության հատվածում են Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն ու ամենայն հայոց կաթողիկոս Նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին երկրորդը։ Հնչում է պետական հիմնը։ Պետական օրհներգի հնչյուններից հետո հայրապետական օրհնությամբ խորհրդարանին բարի երթ ու բեղմնավոր աշխատանք մաղթեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայրենական կյանքում ծառացած հիմնախնդիրները հաղթահարելու համար հրամայական է պետական քաղաքական գործիչների եւ ողջ հասարակության համախմբումը։ 8-րդ գումարման նորընտիր խորհրդանի 3 քաղաքական ուժերին աշխատանքների մեկնարկից առաջ ողջույնի եւ շնորհավորանքի խոսք ուղեց Հանրապետության նախագահը։ Արմեն Սարգսյանը մատնանշեց նոր խորհրդարանից ակնկալվող արդյունքները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ակնկալում են, որ կգտնվեն առկա խնդիրների լուծումները եւ կդերսեւորվի կամք Հայաստանը ուղղելու դեպի զարգացում, դեպի ապագա։ Օրենսդրական աշխատանքներում Արմեն Սարգսյանը խորհրդանականներին կոչ արեց խնդիրների վերհանման հարցում լինել բաց ու ստանձնել ազնիվ արդար կառավարման ուղի։ Ելույթի ավարտին Արմեն Սարգսյանը փաստեց, որպես Հանրապետության նախագահ իր լիազորությունների սահմաններում պատրաստ է համագործակցության եւ աջակցության իշխան մեր հայրենիքի ու ժողովրդի։ Այնուհետև Կնյազ Հասանովը մեջբերեց ազգային ժողովի կանոնակարգի համապատասխան հոդվածն ու ընթերցեց ազգային ժողովի պատգամավորի երթման տեքստը։ Երթվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային եւ համամարտկային արժեքների պահպանման համար։ Երթվում եմ
Հասանովը 1+1 ընթերցեց պատգամավորների անուններն ու ազգանունները, որից հետո գործընկերներին ներկայացրեց առաջին նստաշրջանի 7 կետից բաղկացած օրակարգը։ Հաշվի չանձնախմբի ստեղծում, ազգային ժողովի նախագահի ընտրություն, ազգային ժողովի նախագահի 3 տեղակալների ընտրություններ, ազգային ժողովի մշտական հանձնաժողովների ստեղծում, ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախագահների ընտրություններ, կառավարության առաջարկությամբ կառավարության կառուցվածքի փոփոխության վերաբերյալ օրենքի նախագծի քննարկում և կառավարության ծրագրին հավանություն տալու հարց։ Առաջին նստաշրջանի առաջին քննարկումները հաշվի չանձնախմբի ստեղծման վերաբերյալ էին։ Կարճ ժամանակ անց Կնյաս Հասանովը հայտարարեց, որ արդեն ձևավորված հաշվի չանձնախումբը Նարեկ Բաբայանին ընտրել է նախագահ, իսկ Քրիստինե Պողոսյանին քարտուղար։ Անձնախմբում քաղաքական ուժերի ներկայացվածությունը հետևյալն է. Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ներկայացված է 6 անդամով, Հայաստան խմբակցությունը 2, իսկ Պատիվ ունեմ խմբակցությունը 1 պատգամավորով։ Առաջին նստաշրջանի Անդրանիկ նիստում խորհրդարանը քննարկեց ազգային ժողովի նախագահի ընտրության հարցը։ Այդ պաշտոնում առաջադրվեց 3 թեկնածու։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը խորհրդարանի ղեկավարի պաշտոնում առաջադրեց Ալեն Սիմոնյանի թեկնածությունը։ Հայաստան խմբակցության թեկնածուն Մխիթար Զաքարյանն է, իսկ Պատիվ ունեմ խմբակցության առաջադրած թեկնածուն Արթուր Սարգսյանն է, որը ներկայացնում է Հայաստան խմբակցությունը։ Ներկայացված վերջին 2 թեկնածուները կալանավայրում են։ Ընդդիմության պահանջն է վերացնել կալանքը և հնարավորություն տալ կալանավորված պատգամավորներին իրացնելու մանդատով իրենց վերապահվածը։ Օրակարգի երկրորդ հարցի շուրջ ծավալված քննարկումներից հետո ամբիոնին մոտեցավ ազգային ժողովի նախագահի թեկնածու Ալեն Սիմոնյանը։ Պատգամավորը նախ շնորհակալություն հայտնեց 7-րդ գումարման ազգային ժողովի իր գործընկերներին խորհրդարանական աշխատանքներում արձանագրած համատեղ ձեռբերումների համար, ապա վերահաստատեց, որ Հայաստանի Հանրապետությունը պարլամենտական երկիր է, իսկ ազգային ժողովը ժողովրդի ներկայացուցչական մարմին է։ Իմ եւ ինձ թույլ կտամ նաեւ մեր բոլորի անունից առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության հպարտ, ուժեղ և իմաստուն ժողովրդին, որն այս բարձ ժամանակահատվածում հերթական անգամ ազատ և թափանցիկ ընտրությունների միջոցով ձևավորեց Հայաստանի Հանրապետության 8-րդ գումարման ազգային ժողովը։ Ընտրությունների անցկացման բարձր որակը փաստեցին բոլոր միջազգային դիտորդական կազմակերպությունները, հետագայում նաև Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը հաստատեց դրանց արդյունքները։ Ուստի ուզում եմ շնորհավորել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, Հայաստան Դաշինքին, որը ցավոք բացակայում է, և Պատիվ ունեմ Դաշինքին խորհրդարան անցնելու առիթով։ Այս խորհրդարանն աշխատանքները ստանձնում է երկրի համար դժվար ժամանակահատվածում, նշեց թեկնածուն, հավելելով, որ դա առավել քան երբևէ ենթադրում է բարձր պատասխանատվություն։ Մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի ներքաղաքական հարաբերություններում ունենք բազմաթիվ անհամաձայնություններ և տարաձայնություններ, բայց պետք է նաև աներկբա վերահաստատենք, որ Հայաստանի Հանրապետությունում մենք թշնամիներ չունենք ու չենք կարող ունենալ։ Ուստի թշնամանքը, ատելությունը, վիրավորանքը պետք է դուրս մղվեն այս շենքից և ընդհանրապես մեր առօրյայից։ Ազգային ժողովի նահագահի թեկնածուն փաստեց, որ ժողովրդից ստացած մանդատները պետք է ծառայեցնել միայն հանուն մեր պետականության ու հզորացման։ Ցանկացած խոսք ասելիս, քաղաքական յուրաքանչյուր հայտարարություն և գործընթաց սկսելիս, մենք պետք է այն դիտարկենք նախ և առաջ մեր երկրի անվտանգության տեսանկյունից և մշտապես նախապատվությունը տանք կառուցողական գործելավոճին և միասնության աստիճանը բարձրացնող քայլերին։ Իսկ ընտրվելու դեպքում Ալեն Սիմոնյանը վստահեցրեց, որ ազգային ժողովի նահագահի պաշտոնում լիազորությունների ողջ ծավալով ապահովելու է խորհրդարանի անխափան գործնեությունն ու օրենսդրական արդյունավետ աշխատանքների իրականացումը բոլոր ուղություններով։ 8-րդ գումարման ազգային ժողովի մեկնարկը յուրահատուկ զրոյական կետ է, որտեղ բոլորս մեր աշխատանքի ոճի և ապագա անելիքի տրամաբանության ձևավորման հիմքն ենք դնելու։ Իմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ, ինչպես նաև կուսակցության վարչության անդամ լինելը վստահեցնում եմ չի խոչընդոտելու արմատական տարբեր մոտեցումների առկայության պարագայում կազմակերպելու ներխորհրդարանական աշխատանքներն ու համագործակցությունը մեր ընդդիմադիր խմբակցությունների հետ, քանի որ Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի համընդհանուր շահի գիտակցումը գերակա է
եւ մեծ է նոր սկիզբ դնելու գիտակցումը։ Ես պատրաստ եմ եւ բաց եմ ձեզանից յուրաքանչյուրի հետ քննարկել ցանկացած հարց ի նպաստ մեր պետության եւ ժողովրդի։ Այնուհետև նիստերի դահլիճին կից սրահում տեղի ունեցավ ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջադրված թեկնածուի գաղտնի քվեարկությունը։ Քվեարկությանը մասնակցեց 71 պատգամավոր, ընդդիմության թեկնածուները ստացան 0 ձայն։ Միաձայն քվեներով ազգային ժողովի նախագահի պաշտոնը ստանձնեց Ալեն Սիմոնյանը։ Շնորհակալություն եմ հայտնում բարձր վստահության համար։ Վստահ եմ, մեր աշխատանքները կհաջողեն։ Խորհրդարանն իր աշխատանքները շարունակեց օրակարգի մյուս հարցերի քննարկմամբ։ Նոր խորհրդարանի առաջին նստաշրջանի աշխատանքների օրը սկսվեց օրակարգի 3-րդ ազգային ժողովի նախագահի տեղակալների ընտրությունների հարցի քննարկմամբ։ Ինչպես արդեն հայտնի է, փոփոխված սահմանադրությամբ խորհրդարանը պետք է ունենա 3 փոխնախագահ, որից մեկը քաղաքական անդիմադիր թևից։ Քաղաքական մեծամասնությունն ազգային ժողովի փոխոստակների պաշտոններում առաջադրեց Ռուբեն Ռուբինյանի եւ Հակոբ Արշակյանի թեկնածությունները, իսկ ընդդիմության թեկնածուն Իշխան Սաղաթելյանն է Հայաստան խմբակցությունից։ Թեկնածուներից յուրաքանչյուրը ներկայացրեց խորհրդանական կառավարման իր մոդելն ու քաղաքական երկխոսության ճանապարհին համատեղելի մոտեցումները։ Ես հպարտեմ, որ Թավշյա հեղափոխությունը եւ դրան հաջորդած արդեն երկրորդ ազատ եւ արդար համապետական ընտրությունները վերջնականապես փակել են իշխանությունների լեգիտիմության հարցը եւ հնարություն տվել ինչպես իշխանությանը, այնպես էլ ընդդիմությանը ծավալել իրապես քաղաքական, քաղաքակիրթ, համերաշխ, կոշտ, բայց համերաշխ կամ ավելի շուտ հանդուրժող քաղաքական բանավեճեր։ Եվ ես եմ իմ քաղաքական ուժը մտադիր ենք օգտվել այդ հնարավորությունից, եւ ես լիահույս եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները նույնպես կօգտվեն այդ հնարավորությունից։ Որպես խորհրդարանական գործունեության հիմնական ուղղություն դիտարկում եմ կառավարության ծրագրերի բովանդակային համահունչության սինխրոնացման, թե իշխողուժի նախընտրական ծրագրի, թե Հայաստանի զարգացման հնարավորությունների զարգացման ռազմավարության հետ։ Օրենսդրական ինստիտուցիոնալ գործիքների մշակման եւ կայացման հարցում ազգային ժողովի փոխնախագահ ընտրվելու դեպքում դառնալու եմ ընդդիմության ձայնը ազգային ժողովի նախագահությունում եւ խորհրդում։ Մինչ կկայանար ազգային ժողովի նախագահի տեղակալների ընտրությունները համատեղ ուրվագծվող խորհրդարանական աշխատանքների եւ գործընկերային հարաբերություններ ձևավորելու վերաբերյալ քաղաքական ուժերը հնչեցրին իրենց դիրքորոշումները։ Ես կոչ եմ անում բոլորին անխտիր, անկախ նրանից ընդդիմադիր, իշխանական, քաղաքական խմբակցությունների պատգամավորներին։ Եկեք միասին խոսենք, բանավիճենք, սուր, բայց եկենք չանցնենք կարմիր գծերը։ Պետք է վերբարձրանալ վիրավորանքների մակարդակից, պետք է վերբարձրանալ ատելության խոսքի մակարդակից։ Յուրաքանչյուրը անկախ քաղաքական դիտարկումներից, քաղաքական պատկանելությունից եկել է այստեղ, որպեսզի գետ մի փոքր լավացնի Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքը, գետ մի փոքր ուժեղացնի մեր պետականությունը։ Մենք քաղաքական պատասխանատվության լրջագույն պարտ ունենք մեր այն 270,000 ընտրողներին, և հենց այս պատասխանատվությունը պահանջում և հարկադրում է մեզ չդադարեցնել պայքարը և խորհրդարանական, և արտախորհրդարանական։ Այնուհետև հայտարարվեց քվեարկություն։ Արդյունքում թեկնածուներ Ռուբեն Ռուբինյանին կողմ քվեարկեցին 70, Հակոբ Արշակյանին 71 պատգամավոր, իսկ ընդդիմության թեկնածուն, որը ստացավ 53 կողմ 50 դեմ ձայներ, չընտրվեց ազգային ժողովի փոխնախագահ։ Հայտարարվեց ազգային ժողովի փոխխոսնակի նորընտրություն, և որպես թեկնածու Հայաստան խմբակցությունը 2 անգամ առաջադրեց Իշխան Սաղաթելյանին։ Երկու քվեարկությունների արդյունքում էլ Սաղաթելյանը ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնը զբաղեցնելու քվեների բավարար շեմը չհաղթահարեց։ Երրորդ քվեարկությունից հետո 64 կողմ ձայնով Իշխան Սաղաթելյանը ստանձնեց սահմանադրությամբ ընդդիմությանը վերապահված ազգային ժողովի 3-րդ փոխնախագահի պաշտոնը։ Նստաշրջանի օրակարգում էր նաև 8-րդ գումարման ազգային ժողովի մշտական հանձնաժողովներ ստեղծելու մասին հարցը։ Խորհրդարանի քննարկմանը ներկայացվեցին ազգային ժողովի որոշման 2 նախագծեր, որոնցից մեկը հեղինակել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, իսկ մյուսը պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունները։
8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նստաշրջանի օրակարգային հարցերից է մշտական հանձնաժողովների ստեղծելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Սահմանադրության համաձայն մշտական հանձնաժողովներում տեղերը բաշխվում են խմբակցություններում ընդգրկված պատգամավորների թվի համամասնությամբ։ Հաշվի առնելով, որ 8-րդ գումարման ազգային ժողովում քաղաքացական պայմանագիր խմբակցություն ունի 71 անդամ, Հայաստան խմբակցությունը 29 անդամ, իսկ պատիվ ունեմ խմբակցություն 7 անդամ։ Նախագծով առաջարկում ազգային ժողովի մշտական հանձնաժողովների անդամների նվազագույն թիվը սահմանել 8, իսկ մյուս հանձնաժողովների անդամների ընդհանուր թիվը սահմանել նրանց առավելության, ինչպես նաև այն հաշվարկով, որ քաղաքացական պայմանագիր և Հայաստան խմբակցությունները մշտական հանձնաժողովներում ունենան իրենց անդամների ընդհանուր թվին հավասար թվով տեղեր, իսկ պատիվ ունեմ խմբակցություն ազգային ժողովի յուրաքանչյուր մշտական հանձնաժողովում ունենա 1 տեղ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը առաջարկում է ստեղծել 12 մշտական հանձնաժողով, որոնցից 2-ը առողջապահության հարցերի, ինչպես նաև աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովները կձևավորվեն 7-րդ գումարման ազգային ժողովում, գործած առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի տարանջատմամբ։ Այս կարգավորման հիմնական նպատակը նշված հանձնաժողովներից յուրաքանչյուրի նախնական քննարկմանը վերապահված օրենսդրական ակտերի քննարկման և խորհրդարանական վերահսկողության իրականացման ընթացքում աշխատանքների արդյունավետության բարձրացման համար անհրաժեշտ նախապայմանների ստեղծումն է։ Պատիվ ունեմ և Հայաստան խմբակցությունների հեղինակած ազգային ժողովի որոշման նախագծով ևս նախատեսվում է ստեղծել 12 մշտական հանձնաժողով։ Հեղինակները առաջարկում են ստեղծել Արցախի հարցերով մշտական հանձնաժողով, որի գործունեության առանցքում կլինի Հայաստանի, Արցախին տրամադրվող ֆինանսական, քաղաքական, ռազմական, հումանիտար, սոցիալական և այլ բնույթի աջակցությունը։ Հանձնաժողովը անհրաժեշտություն է նաև Արցախի Հանրապետության ենթակառուցվածքների վերականգնման և անվտանգության ապահովման լայնածավալ ծրագրերի մշակման և իրագործման համար։ Դրանում Հայաստանի Հանրապետության օրենսդրության լրամշակման անհրաժեշտ կետերի Արցախի Հանրապետության ազգային ժողովի հետ սերտ համագործակցության ապահովման համար։ Տեղի ունեցած քվեարկության արդյունքում խորհրդարանն ընդունեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության առաջարկած ազգային ժողովի որոշման նախագիծը։ Ըստ այդմ, 8-րդ գումարման ազգային ժողովը կունենա 12 մշտական հանձնաժողով։ Ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելուց հետո խմբակցությունները ըստ դոնթի բանաձևի ընտրեցին հանձնաժողովները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանձնաժողովների նախագահների թեկնածուներ կառաջադրի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի կազմում և պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի կազմում։ Հայաստան խմբակցության անունից ընտրվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը, արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը և ֆինանսավարական և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը, տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը, տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովը, հաջորդ հանձնաժողովը, հարգելի գործընկերներ, գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը և մյուս հանձնաժողովը, եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը։ Հաջորդ հանձնաժողովը, որ մենք ընտրում ենք, մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովն է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողով, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողով։ Գլխադասային հանձնաժողովների նախագաների ընտրության հարցը խորհրդարանը կքննարկի հաջորդիվ։ 8-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների մեկնարկին զուգընթաց խորհրդարանում լրատվամիջոցների ներկայացուցիչների տեղաշարժի հետ կապված որոշ փոփոխություններ եղան։ Նպատակն է օրենսդիր մարմնում հավատարմագրված լրագրողների աշխատանքը դարձնել առավել համակարգված։ Թեպետ լրատվամիջոցները բարձրաձայնում են իրենց նկատմամբ իրականացվող սահմանափակումների մասին, այդուհանդերձ դա սահմանափակում չպետք է դիտարկել։ Այդ մասին նիստում խոսեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Սահմանափակումների մասին խոսք չի գնում, խոսքը գնում է համակարգման մասին, որովից է երկրում, ես տեղեկություն չունեմ, որ նման ձևով լրագրողների մուտքը պետական շինություններում արտոնված է, ոչ Եվրոպարլամենտում, ոչ Ռուսաստանի գոզդումայում, նման բան գոյություն չունի։ Ազգային ժողովում լրագրողների տեղաշարժի վերաբերյալ որևէ նորություն չի նախատեսվում, որը զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխության անհրաժեշտություն կառաջացնի։ Լրագրողներն իրենց մասնագիտական գործունեությունը կիրականացնեն առանձնացված հատուկ վայրերում, որտեղ պատգամավորները ճեպազրույցներ տալու հնարավորություն կունենան։ Ազգային ժողովի հերթական և հանձնաժողովների նիստերի ուղիղ հեռարձակումներին հետևելու համար նույնպես կլինեն առանձնացված վայրեր։
վայրեր։ Հանձնաժողովների նախագահները պարտավորված կլինեն ամեն հանձնաժողովի նիստից հետո կամ անձամբ կամ որևիցե մեկով, ում իրենք կլիազորեն, իջնեն հատուկ նախատեսված վայր, որտեղ պարտավորված կլինեն շփվել մեր լրագրողների հետ և համապատասխան տեղեկությունները տրամադրել։ Լրագրողները կգան պատգամավորների սենյակ, երբ որ պատգամավորը դրա ցանկությունը կունենա և կկազմակերպի այդ այցը։ Խորհրդանի ղեկավարն անդրադարձավ նաև խոսքի ազատության սահմանափակումների վերաբերյալ հնչող որոշ դիտարկումների։ Հեղափոխությունից հետո Freedom House-ը հայտարարեց, որ իր պատմության ընթացքում չի եղել նման թռիչկաձև որևիցե դեպք խոսքի ազատության վերաբերյալ։ Ուստի կարծում եմ, մեր գնահատականները պետք է մեզ հուշեն, որ այսօրվա իշխանությունները որևիցե նպատակ չունեն ու չեն ենթադրում որևիցե ձևով սահմանափակել մամուլի աշխատանքը։ Ազգային ժողովի նոր ընտիր նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողական համայնքի բարձրաձայնած խնդիրներին ծանոթանալու համար վերջիններից նախաձեռնությամբ հանդիպել ու քննարկել է վիճահարույց հարցերը։ Հանդիպում կայացավ բավականին կառուցողական մթնոլորտում։ Մենք ներկայացրեցինք, թե կոնկրետ դեպքերով ինչպես է մեր իրավունքները ոտնահարվում։ Ազգային ժողովի նախագահը լսեց մեզ, ասաց, որ հասկացավ ողջամիտ խնդիրներ կային, որոնք ողջամտության սահմաններում հնարավոր է լուծել։ Մեզ խնդրեց, որ 3-4 օր ժամանակ տանք իրեն, ինքը կկազմակերպի ավելի լայն քննարկում և ասաց, որ կլինի մեր փաստաբանը այդ քննարկման ժամանակ, որովհետև արդեն լսել է, գիտի ինչ խնդիրներ ենք մատնացույցանում։ Իրականացվող փոփոխություններից հետո լրատվամիջոցների ներկայացուցիչների աշխատանքն ազգային ժողովում առավել կանոնակարգված է լինելու։ Բոլոր այն փոփոխությունները, որոնք հիմա իրենց տեղն են գտել ռեժիմում, բխում են ԱԺ կանոնակարգ օրենքից, որը որ ընդունվել է 2016 թվականի դեկտեմբերի 16-ին և ուժի մեջ է մտել 2017 թվականին։ Լրագրողական հանրույթի հետ համատեղ աշխատանքն ազգային ժողովի աշխատակազմը մշտապես կարևորում է ու այժմ էլ փորձում է համատեղ փոխգործակցությունը դարձնել առավել արդյունավետ։ Աշխատակազմի նպատակն է ստեղծել գործընկերային մթնոլորտ ազգային ժողովում հավատարմագրված ԶԼՄ-ների հետ, որովհետև առանց իրար մենք չենք կարող գոյատևել, մենք կարևորում ենք իրենց աշխատանքը, իրանք մեզ համար իսկապես շատ կարևոր են, սակայն գոյություն ունեն ինչ-որ կանոններ, որոնք որ երկուստեք պետք է պահվեն։ Դրա համար այն բոլոր փոփոխությունները, որոնք որ հիմա տեղի են ունենում ստեղծելու էլ ավելի բարենպաստ մթնոլորտ, գործընկերային համագործակցություն։ Ուսումնասիրելով միջազգային փորձը, պարզվեց, որ Ավստրիայում լրատվամիջոցների ներկայացուցիչները և պատգամավորները միաժամանակ կարող են գտնվել լիագումար նիստերի դահլիճին, հարող միջանցքներում և սրճարաններում հանձնաժողովի դահլիճներին կից միջանցքներում։ Լրագրողներն առանց նախնական համաձայնության չեն կարող մտնել հանձնաժողովների դահլիճներ, խմբակցությունների և պատգամավորների աշխատասենյակներ։ Ֆրանսիայում լրագրողներն առանց թույլտվության իրավունք չունեն որոշակի տարածքներ մուտք գործել։ Պատգամավորի հետ հարցազրույց անցկացնելու համար լրագրողը պետք է դիմի պատգամավորի գրասենյակ։ Գերմանիայի Բունդեսթագում զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների համար հատուկ տարածքը պալատի վերևում գտնվող մամուլի սրահն է։ Հագեցած աուդիո և վիդեո հեռարձակում կատարելու համար անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով։ Իտալիայում քվեսթորների որոշմամբ լրագրողները կարող են մուտք ունենալ միայն որոշակի տարածքներ, այդ թվում պատգամավորների սրճարան և ճաշասենյակ, ինչպես նաև սրճարանին կից սրահ։ Լրագրողներին թույլ չի տրվում մուտք գործել լիագումար նիստերի դահլիճ։ Լրագրողները հնարավորություն ունեն պատգամավորներին կանգնեցնել և հարցազրույց վերցնել միայն իրենց մուտքն արտոնված տարածքներում։ Առաջադեմ մի շարք երկրների խորհրդարաններում ևս լրագրողների տեղաշարժը կանոնակարգված է։ Մենք ոչ թե պետք է գնանք գտնենք երկիր, որտեղ կա այսպիսի կարգավորում, այլ պետք է գնանք գտնենք երկիր, որտեղ չկա կարգավորում և այսպես ասած երկիր, որտեղ լրագրողները պարլամենտում շրջում են այնտեղ, որտեղ որ ուզում են։ Այդպիսի բան աշխարի որևէ երկրում, քաղաքակիրթ երկրների մասին է խոսքը, բնականաբար, որոնք օրինակելի են մեզ համար, այդպիսի բան գոյություն չունի։ Նախկին լրագրող այժմ պատգամավոր Արթուր Հովանիսյանը վստահ է, լրագրողների տեղաշարժի հետ կապված փոփոխությունը բխում է և օրենսդիրների և լրագրողների շահերից։ Երբ որ լրագրողները պահանջում են իրավունքների ապահովում, ապա պետք է գիտակցեն, որ անկանոն միջավայրում, որտեղ առհասարակ որևէ կանոն համակեցության ձևի մասին գոյություն չունի, որևէ մեկի իրավունքը հնարավոր չէ ապահովել։ Հետևաբար հիմա ազգային ժողովի աշխատակազմը, ազգային ժողովի նախագահը իրենց լիազորությունների շրջանակներում ապահովում են մի միջավայր, որտեղ հնարավոր կլինի հնարավորինս նվազ
որևէ իրավունքի խախտում լինի։ Պատգամավորն ընդգծեց, մինչ այս պահը լրագրողների տեղաշարժի որևէ կանոնակարգում չի եղել ազգային ժողովում եւ լրագրողները գործնականում տեղաշարժվել են նաեւ այն հատվածներում, որտեղ գործունեություն իրականացնելու անհրաժեշտություն չկա։ Դա լրացուցիչ խնդիրներ է ստեղծել թե պատգամավորների, թե ազգային ժողովի աշխատակազմի բնականոն աշխատանքի ապահովման հարցում։ Խորհրդարանական շաբաթի շրջանակում տեսակետներ են հայտնել նորընտիր ազգային ժողովի խմբակցությունների ներկայացուցիչները։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստան Դաշինքի հարգարժան թիմակիցներ, Հայաստան Դաշինքի Հայաստան խմբակցությունը շուրջ մեկ շաբաթ է իր գործունեությունն է իրականացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 8-րդ գումարման առաջին նստաշրջանում եւ իր հիմնական գործունեության նպատակն է ընտրել Հայաստան Դաշինքի ռազմավարության իրականացումը։ Առաջին հերթին ես ցանկանում եմ իմ շնորհակալական խոսքը ասել մեր թիմակիցներին, 270,000 մեր ընտրողներին եւ իհարկե ողջ հայ ժողովրդին, ովքեր որ պատգամել են մեզ որպես ընդդիմադիր դաշինք, ընդդիմադիր կառույց, մեր առջև դրված խնդիրները իրականացնելու մեր ռազմավարության ուղղությամբ։ Իսկ մեր ռազմավարությունը մեկն է, այն ուղղված է լինելու առաջին հերթին Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովման խնդիրներում, ուժային կառույցների վերականգնման խնդիրներում, այն ուղղված է լինելու պետականաշինության եւ պետական բոլոր կառույցների բնականոն աշխատանքին համապատասխան վերահսկողություն իրականացնելու եւ իհարկե մեր երկիրը այս հոգեբանական դժվար վիճակից հանելու համար ուշադրություն դարձնելով 44 օրյա պատերազմի հետևանքները քննելու եւ նաեւ այդ պատերազմի հետևանքներով մեր զոհվածների, անհայտ կորածների, վիրավորվածների, նրանց հարազատների նկատմամբ ուշադրություն ձևավորելու ուղղությամբ առաջին իսկ օրվա ընթացքում մենք հանդիպեցինք մի քայլի այսօրվա իշխանությունների կողմից, որը որ այսպես արգելեց մեր երկու թիմակիցների պատգամավորների, անձեռմխելի պատգամավորների օրինական պատգամավորական գործունեությունը եւ նրանք մեր կողմից ներկայացվեցին որպես ազգային ժողովի նախագահի թեկնածուներ եւ իհարկե հնարավորություն չունեցան ներկայանալու ազգային ժողով իրենց խոսքը ասելու համար։ Սա ես գտնում եմ, որ պատգամավորական թեկնածուական անձերի անձեռնմխելիության կոպիտ ոտնահարում է եւ իհարկե մեծ աշխատանք ծավալվեց նաև ազգային ժողովի նախագահի ընդդիմադիր թեկնածուի ընտրության գործում, որ մենք ականատես եղանք նաև մի այնպիսի իրողության, որը որ կարելի ասել սովորական մեքենայություններ, բայց այնուամենայնիվ գտնում եմ, որ ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը որպես ընդդիմադիր խմբակցություն իր գործունեությունը ծավալելու է, հակակշռելու եւ նաեւ խիստ կերպով գնահատելու այն ամենը, ինչ տեղի ունեցել Հայաստանում այս տարվա եւ այս օրերի ընթացքում։ Սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր ձայն են տվել պատի ունենդաշինքին։ Վստահեցնում եմ ձեզ, որ ձեր յուրաքանչյուր քվեն մեզ ուժ է տվել պայքարել ցանկացած հակահայ դրսևորման դեմ։ Եվ մենք մեր ուղեղում պահում ենք ձեր բոլոր այն ձայները, որոնք մենք ստացել ենք, որպեսզի պայքարենք մեր երկրի բարօրության համար։ Ուզում եմ նաև նշել, որ մենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու շահերը պաշտպանելու համար ենք եկել ազգային ժողով եւ պատիվ ունեմ խմբակցության գործունեության ընթացքում դուք կհամոզվեք, որ մենք որևէ քաղաքական բաժանման հիման վրա չենք գործելու։ Ամփոփելով խորհրդարանական այս շաբաթի գործունեությունը, պիտի
կրկնեմ այն կարծիքը, որը հաճախ տիրում է սոցիալական ցանցերում եւ առհասարակ մեր հանրության մեջ։ Արդյոք սրա համար էր ձևավորվում ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, մենք լսում ենք ձեր կոչերը, մենք անկանջալուր ենք ձեր քննադատությանը եւ կանենք ամեն ինչ, որպեսզի շարունակենք ներկայացնել ձեր տեսակետները։ Պատիվ ունեմ խմբակցության կողմից առաջարկվեց Արցախի հարցերով մշտական հանձնաժողովի ստեղծում, որը կարծում եմ առանցքային կարևորություն ունի Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Արցախը մեր բոլորի սրտում է եւ այդ փաստը պիտի արձանագրված լինի նաեւ ազգային ժողովի կառուցվածքային միավորների մեջ։ Խուսափելով այս քննարկման բովանդակային կետից, թեպետ չեմ պատկերացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր, ով որ այդ հարցին դեմ կքվյարկի, իշխանությունները փորձեցին խնդիրը տանել շատ ավելի նեղ խունտայական շահերի քննարկմանը։ Ուրեմն փաստ եմ, պատիվ ունեմ դաշինքը, պատիվ ունեմ խմբակցությունը։ Լավին լավ է ասելու, վատին վատ, կապիտուլացիոն պայմանագիր ստորագրածին կապիտուլանտ է ասելու, իսկ եթե որոշ քաղաքացիների համար իր իսկ անունը հավասարազոր է վիրավորանքի, ապա դա պիտի հստակ արձանագրվի։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար, շնորհակալություն ընդդիմության ընդդիմություն լինելու համար։ Դուք մեզ ավելի ուժեղ եք դարձնում։ Պատիվ ունեմ։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 20-ին խորհրդարանական ընտրություններով դուք արձանագրեցիք ժողովրդի կամքի հաղթանակը։ Դուք արձանագրեցիք, վերահաստատեցիք, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովրդի իշխանությունը անբեկանելի է, քաղաքացու իշխանությունը անկասելի է։ Պատերազմից հետո Հայաստանում ստեղծված ծանր ներքաղաքական իրավիճակի հաղթահարման համար հունիսի 20-ի խորհրդարանական ընտրությունները դարձան հանգուցալուծման գլխավոր բանալին։ Խորհրդարանական ընտրությունների արդյունքով Հայաստանում հաղթահարվեց ներքաղաքական ճգնաժամը։ Եվ այժմ եկել է ժամանակը ապավինելով ժողովրդի կամքին, ընդունելով ժողովրդի կողմից տրված մանդատը, 8-րդ գումարման խորհրդարանը պիտի անցնի իր առաքելության, իր գործունեության կարևորագույն շրջափուլին։ Իբրև քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար, հանձն եմ առնում մեր խմբակցության քաղաքական մեծամասնության պարտավորությունը հավատարի մնալ եւ իրացնել Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, քաղաքացին, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը օշտել է պողպատե մանդատով Հայաստանի Հանրապետությունում իրավունքի եւ օրենքի դիկտատուրա հաստատելու մանդատով։ Եվ մենք հավատարիմ ենք մնալու այդ մանդատին։ Հայաստանի Հանրապետությունում իրավունքն ու օրենքը այլընտրանք չունեն։ 8-րդ գումարման խորհրդարանը իր ողջ գործիքակազմով լծվելու է Հայաստանի, Արցախի, հայության համար լավագույն կյանքի ապահովման նվիրական գործին։ Եվ մենք ձեր տված մանդատի ուժով ամեն օր մեր գործունեությամբ հաստատելու ենք, որ Հայաստանում ապագա կա ապագա։ 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նստաշրջանի ընթարաջ խորհրդարանում կազմակերպվել է խորհրդարան 1918-1920 խորագրով խորհրդանշական ցուցադրություն։ Հայաստանի անկախության հռչակագիր, առաջին հանրապետության խորհրդարանի առաջին գումարման առաջին նիստ, առաջին գումարման խորհրդարանի կարևորագույն օրենքներ, պարլամենտարիզմի չափորոշիչներ, ազգի ընտրյալների անդրանիկ կազմ եւ այլ պատմական հուշ կարևոր փաստարկներ։ Սրանք փաստաթղթեր են, որոնք ներկայացնում են 1918-1920 թվականների առաջին հանրապետության խորհրդարանի գործունեությունը։ Այս վավերագրերն անկախ հանրապետության սեփական պետություն ունենալու հայ ժողովրդի մեծ ցանկության ու կամքի վկայությունն են։
Առաջին Հանրապետության կյանքում լրջագույն դեր ունեցավ խորհրդարանը, հատկապես որ Առաջին Հանրապետության կառավարման ձևը նույնպես խորհրդարանական էր։ 100 տարի անց ազգային ժողովի 8-րդ գումարման առաջին նստաշրջանին ընդառաջ նորընտիր պատգամավորներին խորհրդարանը դիմավորեց սիմվոլիկ ցուցադրությամբ։ Եվ միգուցե զուգատիպություն է, բայց Առաջին Հանրապետության խորհրդարանի անդրանիկ նիստն օգոստոսի 1-ին էր, իսկ 8-րդ գումարման ազգային ժողովի անդրանիկ նիստը մեկնարկեց օգոստոսի 2-ին։ Բունյացյանի թատրոնում այն ժամանակ, ուրեմն այս շենքում է տեղի ունեցել առաջին նիստը, այսօրվա Հակոբ Պարոնյանի անվան թատրոնի տեղում։ Առաջին գումարման ընթացքում խորհրդարանը գումարել է 87 նիստ, ընդունել 427 օրենք։ Մեկ դար առաջ Եվրոպայի շատ երկրներում, երբ կանայք պայքարում էին իրենց իրավունքների համար, Հայաստանի կանայք արդեն ունեին ընտրելու և ընտրվելու իրավունք, ինչն ամրագրված էր օրենքով։ Ավելին, խորհրդարանն ուներ 3 կին պատգամավոր։ Ցուցասրահում ներկայացրած վավերագրերն ամբողջացված են 2018-ին Առաջին Հանրապետության խորհրդարանի 100-ամյակին նվիրված ժողովածույում։ Համառոտ ակնարկ է, որը ընդգրկում է ամբողջ 2.5 տարվա մեր Առաջին Հանրապետության պարլամենտի գործունեությունը, սկսած իր առաջին նիստից, վերջացրած վերջին նիստով։ Ամբողջը նկարագրում է նաև ընդունած օրենքները, օրենքների քանակը, նիստերի անցկացման քանակը, քանի այսպես պարլամենտի նախագահ ընտրվեց եւ այլ։ Ամբողջ այդ ընդգրկումն է շատ հակիրճ։ Փաստաթղթերի հավաքագրումը հեշտ չի եղել։ 3 տարի անց արդեն անկեղծանում է գրքի առաջաբանի հեղինակ Գրիգոր Թանանյանը։ Խորհրդային տարիների ժամանակ ընդհանրապես այդ շրջանը փակ շրջան էր, ամենապարսավելի փախրակելի շրջաններ, եւ բնականաբար գիտեք, որ դրա ղեկավարները բոլորը հալածվել են, բոլորը, այսպես ասած, փախել են արտասահման եւ այլ եւ այլ։ Մի խոսքով, խորհրդային շրջանում այդ թեմայով զբաղվելը չէր խրախուսում, նույնիսկ չէր էլ ընդունվում։ Թանանյանը խոստովանում է, ամեն անգամ վերընթերցելուց մտածում է այն փոփոխելու, վերախմբագրելու մասին։ Փաստական մասը փոփոխ է, բայց գնահատականների արժևորումների հարցում բնականաբար որոշակի շեշտադրումներ կփոխվեին, որտեղ դա 18 թվականին է գրվել, իսկ դրանից հետո մեր հասարակական քաղաքական կյանքում հսկայական փոփոխություններ են եղել, որը անհրաժեշտություն է առաջացնում նաև այդ իրադարձությունները իմաստավորելու։ Վավերագրերի ու լուսանկարների այս եզակի ժողովածուն ամփոփ պատմություն է Հայաստանի խորհրդարանական պետության ստեղծման մասին։ Այն ընդգրկում է քաղաքական ուժերի կազմի, նրանց փոխհարաբերությունների, ընդունած օրենքների մասին կարևոր փաստաթղթեր, որոնք ապացուցում են, որ Առաջին Հանրապետության խորհրդարանը լիովին համապատասխանում է պարլամենտարիզմի չափանիշներին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, տեսություն։